շատ չի ուշանա նաև թուրքական նախապայմանները։ Ապա այո, դա նշանակում է, որ հրաժարվում Լեռնային Ղարաբաղ։ Այժմ Թուրքիան Հայաստանի նկատմամբ վարում է փափուկ ուժի քաղաքականություն։ Այդտեղ անհնար է Հայաստանի գոյատևելը որպես թեկուս պետական միավոր։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք թուրքագետ Մհեր Աբրամյանին, շնորհակալություն պարոն Աբրամյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Աբրամյան, այսօրերին ակտիվորեն շրջանառվում է Ադրբեջանի ներկայացրած 5 նախապայմանները, մեզ ասում են, որ հայ-թուրքական, այսպես ասած, հարաբերությունները կարգավորվում են խաղաղության առանց նախապայմանների։ Փաստորեն ստացվեց, որ Թուրքիայի նախապայմանները Ադրբեջանի առաջքաշած 5 նախապայմաններն էին։ Այսպես ասեմ, թուրքական նախապայմանները ոչ միայն այդ 5 այսօրվա առաջքաշված նախապայմաններն են, այլ դեռևս լինելու են հենց Թուրքիայի նախապայմանները։ Սակայն Ադրբեջանը կարծես թե լինելով Հայաստանի հետ այսպես մարտական եւ ճշնամական հարաբերությունների մեջ, որը փորձում են կարգավորել, առաջինը պետք է առաջ քաշվեր հենց Ադրբեջանի նախապայմանները։ Եվ եթե համատական տանենք թուրքական եւ ադրբեջանական նախապայմանների մեջ, ապա դրանց մեջ նմանություն կա։ Եվ հենց առաջի կետը, որը խոսում է տարածքային ամբողջականության ճանաչման մասին, նույն կետը նաեւ դնելու է Թուրքիան։ Այսինքն ճանաչել Կարսի պայմանագիրը, որով ճանաչում ես Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Այստեղ այս առաջի կետը եւս կա, որով դու ճանաչում ես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսինքն հրաժարվել Լեռնային Ղարաբաղից, Արցախից։ Փաստացի Թուրքիան կարող է այս նախապայմանը նույնիսկ առաջ չքաշել, քանի որ Ադրբեջանի հետ է լուծվում այս հարցը։ Այո, այս հարցը լուծվում է Ադրբեջանի հետ, Թուրքիան առաջ է քաշում այս, եթե դիտարկում ենք Թուրքիայի ներկայացվածությունը այս հարցում, ապա սա տեղի է ունենում երկու պետությունների միահամուռ, այսպես իրենց ունեցած գաղափարների արտահայտումը, դա նախապայմանների դնելն է, որը այս պարագայում ավելի ակտուալ է Ղարաբաղյան թեմայով, Արցախյան թեմայով եւ ավելի ակտուալ է Ադրբեջանի կողմից դրվել այդ նախապայմանները։ Ուստի շատ չի ուշանա նաեւ թուրքական նախապայմանները։ Այժմ քանի կա չլուծված խնդիր Թուրքիայի համար եւ Ադրբեջանի համար, առաջինը հենց նախապայմանները դնելու են Ղարաբաղյան Լեռնային Ղարաբաղի հարցում։ Ու դա նշանակում է, որ Արցախից հրաժարվում, պարոն Աբրամյան։ Եթե ընդունում ենք այդ նախապայմանները, այո, եթե Հայաստանի այսօրվա իշխանությունը ընդունի այս նախապայմանները, ապա այո, դա նշանակում է, որ հրաժարվում Լեռնային Ղարաբաղից։ Ինչպես հասկանալ, երբ հայ-ադրբեջանական, այսպես ասած, խաղաղության բանակցություններն ընդանում են Գիակոմիսկի խմբի, հա, միջնորդությամբ, ինչը ԱԳՆ-ն նշել էր, որ պետք է այդպես տեղի ունենա, իսկ հայ-թուրքական հարաբերություններում մեզ, այսպես ասած, միջնորդներ պետք չեն։ Հայ-թուրքական հարաբերություններում կարծում եմ այժմյան ղեկավարությունը կարծում է, թե կարող է առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել եւ սահմաններ բացել, եւ այսինքն առանց նախապայմանների ասածը Հայաստանը, այսպես հարցադրում անեմ, Հայաստանը շարունակելու է այս իրավիճակում հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը Թուրքիայի դեմ, Հայաստանը շարունակելու է իր պահանջատիրությունը Թուրքիայից, թե չէ։ Իսկ եթե առանց նախապայման է դա դրվում, ուրեմն Հայաստանը, որ իր անգամ սահմանադրության մեջ է մսրել հայոց ցեղասպանության խնդիրը, պետք է շարունակի հայոց ցեղասպանության ճանաչումը, հա։ Եթե չի շարունակելու, այսինքն այստեղ կա թաքնված նախապայման, որը օգտագործվելու է։ Պարոն Աբրամյան, ըստ էության վերջին տարիներին արդեն իսկ հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի եւ ընդհանրապես պահանջատիրության հարցը լուսանցքում է մնացել, սա արդեն իսկ նշանակում է, որ այսպես ոչ առերևույթ նաև այս պայմանն է ընդունվել։ Միգուցե նաև ընդունվել է այդ պայմանը, եւ հատկապես Արցախյան 20 թվականի պատերազմից հետո կարծես թե այսօրվա իշխանությունը լիովին մոռացել է հայոց ցեղասպանության ճանաչման խնդրի եւ գործընթացի մասին, եւ կազմակերպեցին 1-2 տարի առաջ այսպես մի, իհարկե մեղ կլինի ասել, բայց շոու կազմակերպեցին լուսային ինչ-որ, եւ դրանով ավարտվեց ամեն ինչ։ Արդյոք Հայաստանը շարունակում է մակում բարձրաձայնել ցեղասպանության ճանաչման խնդիրը։ Կան այդպիսի փաստաթղթեր, եթե կան, որ նա շարունակում է ինչպես նախկինում էր դա տեղի ունենում, թող ցույց տան, եթե չկա, ուրեմն նշանակում է Հայաստանը հրաժարվել է պարզապես այդ խնդրի լուսաբանումից եւ այդ խնդրի, ուրեմն, արծածումից։ Միակ խանգարող հանգամանք փաստորեն մնացել է սահմանադրության կետը, հա, նկատի ունեմ, հարճակագրության եւ հրճակագրի ընդունված այդ փաստաթուղթը, որը կարծես թե չի
գործածվում, չի աշխատում։ Եվ եթե գնացինք Թուրքիայի հետ լավ հարաբերությունների հաստատման, այսպես կամ խաղաղության, սահմանների բացման, ապա այդ խնդիրը կամաց-կամաց մարելու է, որովհետև եթե մի պետության հետ ունես դիվանագիտական հարաբերություններ, ունես առևտրատնտեսական հարաբերություններ եւ չես ուզում փչացնել այդ պետության հետ քո հարաբերությունները, նշանակում է դու պետք է հրաժարվես որոշակի այսպես խնդիրներից, որոնք կարող են վնասել այդ լավ հարաբերությունը։ Եվ ուստի այսօրվա իշխանությունը համոզված են, որ կգնա այդ քայլին, քանի որ հենց մեկ անգամ հայոց ցեղասպան խնդրի բարձրացումից կլսենք թուրքական հիստերիան եւ թուրքական այսպես արձագանք այդ խնդրին, ու այդ խաղաղ գործընթացը, որը նախաձեռնել են եւ ասում են խաղաղություն տարածքի շրջանում, կունենա հակառակ էֆեկտ։ Երկարատև գցել բռնելուց հետո այնուհանդերձ Անտալիայի ֆորումին մասնակցեց արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը, բացի այսպես ասած միմյանց շփիտներով լուսանկարից Չաուշօղլու Արադ Միրզոյան, ինչ տվեց այս ֆորումը Հայաստանին։ Եկեք նախ ընդգծենք, որ այդ ֆորումը ամբողջովին թուրքական ծրագիր է։ Դա թուրքական ֆորում է։ Դա միջազգային ֆորում չէ, դա չգիտեմ ՄԱԿ-ի ֆորում չէ, դա թուրքական այսպես ֆորում է, որը թուրքերն են կազմակերպել, թուրքերն են հորինել եւ հրավիրում են տարբեր երկրների դեսպաններին։ Հիմնականում մասնակիցները լինում են, հիմնական մեծ մասը լինում են իսլամական պետությունները եւ որոշ տարբեր պետություններ, նաեւ քրիստոնեական աշխարհից։ Եվ այս ֆորումին Հայաստանի մասնակցությունը եւ այդ ժպիտներով իրար հետ խոսելը ցույց է տալիս, որ Հայաստանը պատրաստ է հրաժարվել այն բոլոր խնդիրներից, որ Հայաստանը ունի Թուրքիա եւ Ադրբեջանի հետ, եւ գնալ խաղաղ կարգավորման, ինչը Թուրքիայի կողմից փափուկ ուժի ցուցադրություն է։ Այժմ Թուրքիան Հայաստանի նկատմամբ վարում է փափուկ ուժի քաղաքականությունը, որը բնորոշ է թուրքական կառավարման համակարգին շատ վաղուցվանից։ Պարոն Աբրամյան, ոչ այնքան բովանդակություն, ինչքան ձևը քննարկվեց, հա, այդ ֆորումի, թե ինչու էր Արադ Միրզոյանը փողկապով, իսկ Չաուշօղլին առանց փողկապի։ Ինչ կասեք այս մասին եւ արդյոք սա այդ կարևոր շեշտադրում էր թե ոչ։ Հասկանում եք, այստեղ ես չեմ կարծում, որ դա կարևոր շեշտադրում էր, որ Չաուշօղլուն փողկապով չէր, Արադ Միրզոյանը փողկապով էր եւ այլն։ Այստեղ կարևորը, ինչպես նշեցի, այն հանգամանքը, որ հասկանանք, որ Թուրքիան այս ֆորումը օգտագործում է ցուցադրելու իր փափուկ ուժը, այսինքն ժպիտ, այսինքն մտերմիկ հարաբերություններ, բայց դա տակ թաքնված իր այսպես ցավալապաշտական եւ իր բոլոր նպատակները, որոնք կան, եւ ֆորումի մասնակից պետությունները, որոնք կային իսլամական աշխարհից, Պակիստան եւ այլն, եւ Հայաստանը, հիմնական շեշտը դրվեց Հայաստանի վրա փափուկ ուժի ցուցադրությունը։ Եվ մենք ինչ ենք ցուցադրում գտնանք Թուրքիային։ Մենք ցուցադրում ենք, թե իբր տարածաշրջանում փորձում ենք ստեղծել խաղաղություն, եւ սակայն մենք Արցախյան պատերազմից հետո այլևս չունենք այդ ներուժը, որ ինչ-որ բան ստեղծենք։ Պարզապես փորձում ենք ցույց տալ, որ կարող են գնալ նման հարաբերությունների եւ խաղաղություն հաստատել տարածաշրջանում, բայց դա շատ հեղեղուկ խաղաղություն է լինելու, եւ ինչպես գիտենք, թուրքական փափուկ ուժը շատ արագ կարող է վերածվել կոշտ ուժի, եւ պատմության ընթացքը դա բազմիցս ապացուցել է։ Ռուս-ադրբեջանական դաշինքի ստորագրումից հետո կարծես թե արցախյան սահմաններում հարաբերական անդոր էր մինչեւ այն պահը, երբ Չաուշօղլուն չմեկնեց Բաքու, եւ դրանից հետո սկսվեց, հա, հերթական սադրանքները, նաեւ զոհ ունեցանք։ Պարոն Աբրամյան, ինչ է սա նշանակում, հա, արդյոք այս իրադարձությունները միմյանց հետ կապ ունեին, եւ ինչպես ենք մենք գնում խաղաղության, երբ փաստորեն թուրք-ադրբեջանական տանդեմը հերթական սադրանքն է, այսպես ասած, ստեղծում մեր դեմ։ Նայեք, իրավիճակը սահմանին ամեն անգամ լարվում է, երբ թուրք-ադրբեջանական ղեկավարները կամ նրանց ուրեմն այլ պաշտոնյաներ հանդիպում են միմյանց հետ, եւ ամեն անգամ, օրինակ, այս դեպքից առաջ, երբ որ հանդիպեցին երկու երկրի պաշտպանության նախարարները, Թուրքիայի եւ Ադրբեջանի, եւս տեղի ունեցավ նման լարում այս անգամ Սյունիքի սահմանին։ Այժմ տեղի ունեցավ Էրդողան-Ալիև հանդիպումը, եւ նրանից առաջ եղավ այս սահմանային լարումները։ Գիտեք, կարծես թե Թուրքիան ցույց է տալիս, որ
նա կարող է շատ արագ դիմել, այսպես կոշտ ուժի, անցնել կոշտ ուժի, եթե Հայաստանը չհամաձայնվի իր առաջ քաշած այսպես օրակարգերի։ Եվ Ադրբեջանն էլ որպես Թուրքիայի, իրենք նշում են, չէ՞, մեծ եղբայր, փոքր եղբայր, Ադրբեջանն էլ որպես Թուրքիայի փոքր եղբայր, անում է եւ կրկնում է այն ամենը, ինչ իրեն թերադրում է իր մեծ եղբայրը։ Փոքր եղբորը հաջողվեց, այսպես ասած, Ռուսաստանի հետ մեծ թաշինք կնքել, հա, մի քանի կետից բաղկացած։ Արդյոք հնարավոր լինելու է թուրքական ազդեցությունը Ադրբեջանից կտրել, թե նաեւ այս ծադրանքը ցույց տվեց, որ դա տեղի չի ունենալու։ Գիտեք, ես կարծում եմ, որ Ադրբեջանը կնախընտրի Թուրքիան, քան Ռուսաստանին։ Եվ վերջի իրադարձությունները նույն Ադրբեջանում կապված ուկրաինական այս ռազմական գործողությունների հետ վկայում է այն մասին, որ Ադրբեջանը եւ նրա ղեկավարությունը ավելի շատ հակված են դեպի Թուրքիան, ինչու՞ չեմ նշում դեպի արևմուտք, որտեղ այսօր Թուրքիան կտրված է արևմուտքից, քանի որ Էրդողանին արևմուտքը այդքան էլ չի սիրում, հա, այսպես ճակերտավոր ասենք։ Եվ վերջերս նկատեցինք, որ Ադրբեջանը տեղի ունեցավ հակառուսական մեծ ցույց այդ այսպես դաշնակցային պայմանագրի ստորագրումից ընդամենը մի ամիս կամ 2-3 շաբաթ հետո, մոտ 5000-անոց ցույց, եւ մենք բոլորս լավ գիտենք, որ Ադրբեջանում ցանկացած ցույց ճնշվում է տեղում, իսկ 5000-անոց ցույցը Ադրբեջանում եւ ոչինչ չի ձեռնարկում, վկայում այն մասին, որ այդ ցույցը թողատված է եղել, թույլատրվել է ամբողջ ուրեմն Ալիևյան համակարգի կողմից, եւ գիտենք, որ Ադրբեջանը ղեկավարվում է վերից ներքև, վերևից ներքև նախագահականի, ադրբեջանական նախագահականի կողմից, եւ այս ցույցը եւ ընդհանրապես Ուկրաինայի դեպքերին ադրբեջանական արձագանքը վկայում է, որ այս պայմանագիրը ադրբեջանցիները այդքան էլ հակված չեն պահելու, և քանի որ աշխարհակահաղակական իրողությունները այժմ խառը, նրանք պարզապես փորձում են այսպես փոքր-փոքր քայլերով դա ցույց տալ։ Հետաքրական է նաև Թուրքիայի, այսպես ասած, դիրքավորումը ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին։ Թուրքիան փաստացի պատժամիջոցներից հրաժարվում է, ասում է, մենք Ռուսաստանի դեմ պատժամիջոց չենք կիրառելու, բայց ակտիվորեն գործում են, օրինակ, վարկաբեկելով ռուս խաղապահներին, ընդհանրապես ռուս զինվորին, եւ այսպես ասած, տակից են, հա, գործում։ Ինչպես հասկանալ Թուրքիան ինչ է փորձում շահել այս իրավիճակում, և արդյոք փորձելու են երկրորդ ճակատ բացել նաև այս ուղությամբ։ Թուրքիան միշտ ունեցել է, ես դա անվանում եմ ճագարային քաղաքականություն, այս կողմից թռչել այն կողմ, այն կողմից թռչել այն կողմ։ Այժմ թուրքական ղեկավարությունը, ինչպես նշեցի, արևմուտքը չի սիրում և Էրդողանին չի սիրում, և Էրդողանը օգտվելով այն հանգամանքից հայտարարում է, որ նա չի պատժամիջոցներ չի կերարվելու Ռուսաստանի նկատմամբ, օգտվելով այդ հանգամանքից ռազմական որոշակի հարաբերություններ, ռազմաարդյունաբերական որոշակի հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, որոշակի տնտեսական հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Բայց եկեք մի հանգամանք հաշվի առնենք, եթե ՆԱՏՕ-ն մտներ Ուկրաինայում պատերազմի մեջ Ռուսաստանի դեմ, ինչ էր անելու Թուրքիան։ Բնականաբար առաջ էր գալու դաշնակցային պայմանագիրը ՆԱՏՕ-յական, և Թուրքիան ստիպված էր լինելու խառնվել այդ հարցին։ Իսկ երկրորդ հանգամանքը, որ նա քննադատում է ռուս զինվորին, կարծում եմ մոտ 400 տարի ռուս զինվորին թուրքական ղեկավարությունը եւ թուրքական հասարակությունը քննադատել է, որովհետեւ միշտ պատմություններ են գրել ռուսական բանակից, եւ բացի դրանից նաեւ Էրդողանը փորձում է որոշակի դիվիդենդներ շահել այս պատերազմում եւ իր ազդեցությունը ունենալ Ուկրաինայի վրա, կամ այսպես ճակերտավոր, կամ այն, ինչ կմնա Ուկրաինայի այդ հատվածի վրա, եւ ցույց տալով հետագայում նաեւ ուկրաինական ղեկավարությունը կլինեն այս ղեկավարությունը թե այլ, Էրդողանը ցույց է տալիս, որ այ պատերազմի ժամանակ ես ձեզ օգնել եմ, այ մեր բայրակտարների շնորհիվ այսպեսի բան է տեղի ունեցել, ես է կարել, են է կարել ռազմական գործողություններում, մենք ղրիմը չենք համարել Ռուսաստանի կազմում, համարել ենք Ուկրաինայինը, եւ իհարկե Թաքուն նաեւ իրենցն են համարում ղրիմը, եւ ուստի այստեղ Էրդողանը բոլոր կողմերից փորձում է դիվիդենդներ շահել, չփչացնել հարաբերությունը Ռուսաստանի հետ, որովհետև շատ կարևոր է, քանի որ նա զրկվեց իր օթային պաշտպանության համակարգերից եւ ձեռք բերեց ռուսական օթային պաշտպանական համակարգեր, չուներ ատոմակայան, կառուցվեց ատոմակայան, եւ բացի դրանից չփչացնել նաեւ իր հարաբերությունները արևմուտքի հետ, որովհետև նա
հաստատքտող եք կապված արևմուտքի հետ։ Դուք անդրադարձաք բայրակթարներին, իվերջո ինչպես ստացվեց, որ բայրակթարները, այսպես ասած, Հայաստանի դեմ ավելի ուժգին էին գործում, Արցախի դեմ նկատի ունեմ, միշտեր ռուս-ուկրաինական պատերազմում կարծես թե այդքան էլ մեծ չէ նույն այդ բայրակթարների դերակատարությունը։ Գիտեք, ես քանի որ ռազմական մասնագետ եմ եւ չեմ կարող ասել, թե ինչու Հայաստանում օրինակ բայրակթարների դեմ չկիրառվեցին միջոցներ, չեմ կարող ասել եւ չեմ էլ ուզում մտնել այդ թեմայի մեջ, սակայն Ուկրաինայի պարագայում ապացուցվեց մի բան, որ բայրակթարների հզորությունը դա պարզապես միֆ է։ Եվ բայրակթարները, որոնք կոչված էին 5-րդ սերնդի զենքեր եւ այլն եւ այլն եւ այլն, հասկացանք մի բան, որ այս պատերազմում, այո, որոշակի գործողություններ կատարեցին, բայց չունեին այն միֆականացված, այսպես, բնորոշումը, որը տրվեց Ղարաբաղյան պատերազմից հետո, Արցախյան պատերազմից հետո։ Այսինքն այդ միֆը մարեց։ Ռուս-ուկրաինական պատերազմը միտում ունի վերածվելու ռուս-թուրքական նաև պատերազմի, թե Ռուսաստանը, այսպես ասած, բավական հանդուրժող է գտնվելու Թուրքիայի եւ Ադրբեջանի նկատմամբ ու նաև աչքի փակելու, այսպես ասած, մեր խաղաղության պայմանագրերին Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Այս պահին ես չեմ տեսնում, որ կլինի ռուս-թուրքական պատերազմ, սակայն կախված Ուկրաինայում պատերազմի արդյունքներից հնարավոր եմ համարում Ռուսաստանի իր արտաքին քաղաքականության որոշակի ձևակերպումների փոփոխություն։ Եվ դա գերեվա այն բանից հետո, երբ որ ավարտվի ուկրաինական այս հատուկ գործողությունը եւ որոշակի փաստաթուղթ ստորագրվի, որից հետո արդեն պարզ կլինի, թե ինչ է հետագայում սպասվելու։ Պարոն Աբրամյան, ի վերջո ի՞նչ է տալում ես խաղաղության դարաշրջանը, հա, ինչ այդքան շատ խորճորչվում է իշխանության կողմից, օրինակ հիմնականում շատ ակտիվ են այս հարցում բիզնեսմենները, ասելով որ Էժան շուկա եւ այլն մեծ շուկա, իսկ մնացած առումով ինչ արդյունքներ մենք կունենանք, հա։ Նախ այդ Էժան շուկա հասկացողությունը մի քիչ այսպես տարակուսել եմ մենք, էլի զրուցել ենք այս թեմայով, այդ Էժան շուկան արդյոք լավ է մեզ համար, թե վատ է, որտեվ թուրքական տնտեսական ներուժը ոչնչացնելու է Հայաստանի խղճուկ տնտեսությունը, որ կա, խղճուկը չակերտներով էլի, հասկանանք, եւ այդ խաղաղության դարաշրջան ասված արդյոք միայն տնտեսական դարաշրջան է, արդյոք հնարավոր է ադրբեջանցիների հետ խաղաղ ապրել այն պայմաններում, երբ որ հակահայկական քարոշցությունը հասել է իր գագաթնակետին կամ ավելի շատ է ընթանալու դեպի առաջ, որովհետև այժմ հակահայկական քարոշցությունը Ադրբեջանում շատ ավելի բարձր մակարդակի վրա է գտնվում, քան ասենք սրանից 4 տարի, 5 տարի առաջ, եւ այդ պայմաններում հնարավոր է խաղաղ գոյատևում ադրբեջանցիների հետ։ Ես կարծում եմ, որ ոչ։ Մենք այսօր հասել ենք մի իրավիճակի, երբ Հանրապետության նախագահ է դառնում մեկը, ով պատրաստ էր ներողություն խնդրել Թուրքիային Ասալայի եւ մնացած արյունահեղությունների համար, կարող ենք ասել, որ նաեւ հանրությունն է, այսպես ասած, եթե չասենք հանդուրժող, գոնե անտարբեր դարձել եւ համաձայնելու է այս ամենի հետ։ Գիտեք, կարծում եմ հայ հասարակության ականջները բթացրեցին այս 3-4 տարիների ընթացքում եւ առաջ քաշելով այսպես ներքաղաքական մի խնդիր, նրանք լավն են, մենք վատն ենք, նրանք լավն են, այս ուրեմն կոնտեքստը եկավ Հայաստանի ներքաղաքական իրավիճակ եւ հայ հասարակության կարծես ակնկալները բթացած լինի այս խնդրով, եւ այս պարագայում հասարակությունը միգուցե նաեւ չի կարելի մեղադրել այս խնդրում այս պահին ամենայն դեպս, որովհետեւ դրանով բթացրեցին և անցան մի հարցերի, որոնց մեծ մասը հասարակությունը այդքան էլ չի հասկանում։ Հա, հասարակության մեծ մասը չի հասկանում, իսկ խաղաղության դարաշրջան ասածը ինչ է իրենից ենթադրում։ Հասարակության մեծ մասն ասում է, ոնց ադրբեջանցին կարող է լինել խաղաղ, ադրբեջանցի հետ կարելի է խաղաղ ապրել, բայց նա չի, բայց երբ որ նա ասում է խաղաղության դարաշրջան, նա չի հասկանում այդտեղ ինչ է տեղի ունենալու։ Իսկ հասարակությունը դա չի մատուցվում այն կերպ, ինչ որ պետք է մատուցվի։ Եվ ուստի հասարակությունը այստեղ պետք է ավելի շատ տեղեկացված լինի, որ խաղաղության դարաշրջան չի կարող լինել։
Արդյոք կոգնիտիվ դիսոնանս չենք ստեղծում նաև այն պետությունների համար, ովքեր ճանաչել էին ցեղասպանությունը, որոնց դռները այսպես ասած 100 տարի թակել ենք, որ ճանաչեին, եւ հիմա առանց նախապայմանների հաշտ համերաշ ժպիտներով իհարկե ստեղծում ենք, նրա նման իրավիճակ։ Գիտեք, դա շատ հեշտ է ձևակերպել այլ կոնտեքստում եւ կարող են ձևակերպել, որ դա պատմական իրողություն է, ասենք, նույն Ֆրանսիան կամ նույն Ռուսաստանը ճանաչել է այդ պատմական իրողությունը։ Բայց այստեղ հարցը այդ պատմական իրողությունը լուծում ստացել, այդ պատմական հանցագործությունը, հա, այսպես ասենք, այդ պատմական հանցագործությունը դատապարտվել է թե ոչ, իհարկե ոչ։ Եվ եթե նայում ենք ցեղասպանությունների դատապարտման գործընթացին, ցեղասպանություններ կան, որոնք իրոք ապացուցվել են եւ որոնք իրոք դատապարտվել են։ Հա, նույն Հոլոկոստը ճանաչվել է ամբողջ աշխարհում եւ դատապարտվել է եւ դրա հատուցումն է ստանում են։ Հայոց ցեղասպանությունը չի ճանաչվել աշխարհում, որոշ պետություններ կան, որ ճանաչել են, բայց քրեական եւ դրա դատաիրավական վճիռը չկա այսօր։ Պարոն Աբրամյան, ի՞նչ են քննարկում Ռուբեն Ռումինյանն ու ԿԼՉ-ը, այսպես ասած, որովհետեւ այս թեման էլ, հա, բավական, այսպես ասած, մնաց լուսանցքում, երկրորդ հանդիպան վերաբերյալ ընդհանրապես որևէ պարզաբանումներ, շատ քննարկումներ անգամ չեղան, մեկ անգամ ցանոթացան, երկրորդ անգամ ինչ գործընթաց է սա իրականացնում։ Առաջին անգամը ցանոթացան, որոշակի հարցեր քննարկեցին, երկրորդ անգամը կրեց այսպես պրոֆիլակտիկ բնույթ։ Ես չեմ կարծում, որ երկրորդ անգամը ինչ որ հարցեր քննարկվել են, բայց կարծում եմ, որ Ուկրաինայում գործողությունների ավարտից հետո եւ որոշակի խնդիրներ լուծելուց հետո արդեն հստակ քննարկվի, եւ հատկապես իհարկե Թուրքիան հապաղում է այժմ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման առումով, որպեսի Հայաստանը իր հարաբերությունը կարգավորի նախ Ադրբեջանի հետ, որովհետեւ Թուրքիան դեռևս 90-ական թվականից, 93 թվականից Հայաստանի հետ հարաբերությունները կապել է Ադրբեջանի հետ հարաբերությունների հետ։ Այսինքն 93 թվականին, երբ որ Քարվաճարից հետո, ազատագրումից հետո Թուրքիան փակեց սահմանը, պատճառաբանելով, որ իբր Հայաստանը մտել է ադրբեջանական տարածքներ, այժմ էլ նա սպասում է, թե ինչ հանգելուցում կստանա հայ-ադրբեջանական հարաբերությունները Արցախյան խնդրի շուրջ։ Եթե խնդիրը մնաց չլուծված, հա, այսպես ասենք, Թուրքիան Հայաստանը չի գնա խաղաղ կարգավորման, որովհետև նախապայմաններից մեկը լինելու է այն, որ Ադրբեջանի հետ կնքել խաղաղության պայմանագիր, բացել այդ միջանց կոչվածը, հա, որովհետև այդ հանդիպումներից հետո տեսնում ենք Ալիև-Էրդողան հանդիպումը, որի ընթացքում քննարկվում է Զանգեզուրի միջանցքով Եվրոպա նավթ եւ գազ մատակարարը։ Ու նշվում է հետեւյալը, շուտով կբացվի Զանգեզուրի միջանցքը եւ այնտեղով կգնա հարավային գազատարը։ Եվ արդյոք սա առաջին հերթին Ռուսաստանին հարված չէ։ Իհարկե սա, քանի որ Ռուսաստանը հանդիսանում է Եվրոպա մատակարարող երևի առաջնային երկիրը, գազ մատակարարող առաջնային երկիրը, եւ ուստի այստեղ կարծես թե փորձում է շրջանցել Ռուսաստանին։ Եվ այդ այսպես կոչված միջանցքով իրենց թուրք-ադրբեջանական այսպես նաեւ տնտեսական հարաբերությունները կարգավորել։ Եվ այս գործընթացին նպաստում են փաստորեն նաև մենք ակամայից։ Եթե համաձայնվենք, համաձայնվում ենք Զանգեզուրի միջանցքին, իհարկե։ Դե հիմա Զանգեզուրի միջանցք բառից բավական, այսպես ասած, հուշտ են լինում, հա, արտաքին գործերի նախարարությունը, այն եթե այլ ձևակերպում, այլ անուն դրդրվի, դրանից էությունը փոխվում է թե ոչ։ Չէ, եկեք հասկանանք, թուրքերը ինչ են ասում Զանգեզուրի միջանցք ասելով, մենք ինչ ենք հասկանում։ Եթե մենք հասկանում ենք, դա պարզապես ճանապարհ, որտեղ պիտի լինեն մաքսակետեր, գան մաքսային տուրք մտնեն, մաքսային տուրք վճարեն, անցնեն, կամ ինչպես է կոչվում, տարանցիկ տուրք վճարեն, անցնեն, եւ այդ ճանապարհի վերահսկողությունը լինի մեր տնօրինության տակ, այդ պարագայում, եթե սահմանները բացվի, խնդրեմ, թող վճարեն դրա համար, բայց եթե այդ ամբողջը պետք է վերահսկվի Ադրբեջանի կողմից, ինչը նրանք ուզում են, որտեղ Ադրբեջանը նախապայման է քաշում, ինչպիսի միջանցք որ կա Հայաստանը Ղարաբաղին կապող այդ Լաչինի միջանցքը, նույնը պետք է լինի Ադրբեջանը Նախիջևանին կապող, չնայած արդեն Ադրբեջանի նախապայմանները փոխվեցին եւ նրանք ամբողջ լեռնային Ղարաբաղը ցանկանում են
տեսնել իրենց կազմում, ինչպես որ միշտ տեսել են, քանի որ առաջ են քաշում տարածքային ամբողջական ճանաչումը։ Ուստի COVID-ը ասած հնարավոր է նաև այդ գազատարներից ինչ որ գումար մնա Հայաստանին եւ մենք, այսպես ասած, համաձայնվենք այդ մտքի հետ։ Գումար մնալու հարցը էս չի։ Այստեղ ոչ թե գումար մնալ, այլ այդ ճանապարհը, որով պետք է անցնի թեկուզ այդ գազատարը, ով է վերահսկել։ Հիմա նայեք Շուշիով է անցնում, չէ՞, Ղարաբաղ Արցախ գնացող գազատարը։ Նրանք ամեն ինչ արեցին այդ գազատարի հետ։ Բայց արդյոք այդ գազատարը մենք կվերահսկենք, որ վաղը միշտ տեղի ունենա ինչ-որ իրողություններ, մենք այդ գազատարը, ասենք, գիտեք, ինչ փակում ենք այս գազատարը։ Եթե այդպես չի լինելու, ուրեմն հաշվում ենք, որ իրոք նրանք ուզում են հաստատ Զանգեզուրի միջանցքին իրենց վերահսկողության տակ, այսպես Սյունիքը կտրեն մեջտեղից։ Պարոն Աբրամյան, այս ֆոնին վաղը լրանում է Մոսկվայի պայմանագրի, հա, ամյակը, եթե կարելի այսպես ասել, դրականորեն նշել, որ ամյակ եթե տարելից մենք տարիներ շարունակ խոսել ենք Մոսկվայի պայմանագրի չեղարկման անհրաժեշտության մասին եւ այլն եւ այլն, որքանով է ակտուալ այսօր այս հարցը եւ ինչ կասեք դուք այս մասին։ Մոսկվայի պայմանագրի չեղարկման մասին այժմ խոսում են որոշ շրջանակներ, որոնք կարծես թե այլ այսպես նկարտումներ եւ նպատակներ ունեն չանդրադառնանք իրենց, բայց Մոսկվայի պայմանագրի չեղարկումը եւ Կարսի պայմանագրի չեղարկումը առաջինը ով է բարձրացրել։ Իոսիֆ Ստալինը, երբ որ բարձրացրեց 1940-ական թվականներին, 45-ից մինչեւ 53 թվականն հրամահը, եւ ովքեր հերքեցին այդ պայմանագրի չեղարկումը։ Այդ պայմանագրի չեղարկմանը դեմ դուրս եկան Անգլիան եւ ԱՄՆ-ը, եւ այդ պայմանագիրը այդպես էլ չեղավ չեղարկելու, քանի որ Ռուսաստանը այն ժամանակ էլ նպատակներ ուներ չեղարկելու այդ պայմանագիրը եւ հետ վերցնելու ամենայն դեպս Կարսի նահանգը։ Սակայն դա չեղավ այդ երկու պետությունների անմիջական միջամտության արդյունքում, ինչու, որովհետեւ Թուրքիան շատ արագ կողմնորոշեց եւ իր չնայած այն ժամանակ է գտնում էր ԱԴՊ-ի արևմուտք գնալու ուղու վրա եւ այնուտեւ շատ արագ մտավ ՆԱՏՕ-ի կազմ, որը ստեղ նոր է ստեղծվել 47 թվականին, առաջի պետություններից մեկն էր, որ մտավ ՆԱՏՕ-ի կազմ, եւ ուստի այդ պայմանագիրը չեղարկեց։ Հիմա այդ պայմանագրի չեղարկումը արդյոք հնարավոր է թե չէ, ցույց կտա պատմության ընթացքը, կտեսնենք կլինի թե չէ։ Բայց դրա նախադրյալները, համենայն դեպս շատ բարդ են լինելու, եւ քանի որ Թուրքիայի նախապայմաններից, եթե ոչ առաջինը, ապա երկրորդը հենց Կարսի պայմանագրի ճանաչումն է Հայաստանի Հանրապետության կողմից։ Պարոն Աբրամյան, ինչպես 100 տարի առաջ, այնպես էլ այսօր մեր հայացքը, այսպես ասած, նետված էր դեպի արևմուտք, դեպի անտանտա, պատմությունը կրկնվեց եւ մենք կրկին այդքան հեշտությամբ տվեցինք մեր տարածքները։ Գիտեք, մենք ինչպես 100 տարի առաջ, այժմ էլ չենք հասկանում մենք, որ կողմ ենք ուզում գնանք կամ ինչ ենք ուզում անենք։ Գիտեք, Հայաստանը փոքր պետություն է, եւ օրինակ Թուրքիան իրեն կարող է թույլ տալ նման բաներ այս կողմ կամ այն կողմ երեսը շրջել, բայց մենք փոքր ենք, մենք պետք է հասկանանք մեր համար տարածաշրջանային խնդիրների լուծման եւ տարածաշրջանում լավ դիրք ունենալու համար ում հետ պետք է դաշնակցել, քանի որ ունենալով 30000 քառակուսի կիլոմետր տարածք, դու չես կարող թույլ տալ քեզ այսպես մեծ շրջանակ քո հարաբերությունները, եւ այսինքն արևմուտքի ուղությամբ գնալը ցույց է տալիս, որ ամեն անգամ ցույց է տալիս, որ արևմուտքը հասնում է իր շահերի լուսմանը այս տարածաշրջանում, փոքր ասիական տարածաշրջանում, եւ այնուհետեւ երես է թեքում։ Ինա տեղ ունեցել եւ 1800-ական թվականներին, եւ 1900-ական թվականների սկզբին, եւ 1918-20-ական թվականներին։ Նույն, հա, նշեցիք, մենք անտանտ էինք այն ժամանակ, չգնացինք Ռուսաստանի կողմը։ Այն ժամանակ Ռուսաստանը ռուսական, այսպես խորհրդային պետություն նոր էր ձևավորվում եւ բավականին կարելի ասել թույլ էր պատերազմից դուրս եկել, բայց փորձում էր իր ազդեցությունը տարածել այս տարածաշրջանում։ Այն ժամանակ անտանտը երես թեքեց, քանի որ 1919 թվականին Անգլիան հայտարարեց, որ իրենք պատերազմում հաղթանակ են տարել, Օսմանական կայսրությունը այլևս պետք է գոյություն չունենա, պետք է մասնատվի եւ այլն եւ այլն, շատ չանցած նրանք ամբողջությամբ աջակցեցին նույն Աթաթուրքին։ Եվ նույնը արեց նաեւ այն ժամանակվա խորհրդային Ռուսաստանը, եւ այսպես նոր տեղի ունեցավ մեծ պետությունների բախում, ինչի արդյունքում մենք դուժեցինք։
ունի որևէ բացատրություն այն, որ օրինակ Ֆրանսիայի, հա, հեղինակությունը բավական մեծ է հայաստանյան շրջանակում, ինչսոց հարցումներն են ցույց տվել, միշտ օրինակ մեր սահմանները հյուսիսից թե հարավից այսօր պաշտպանում են ռուս խաղապահ։ Այո, ռուսական, ֆրանսիական այսպես դիրքի մեծացումը հայ հասարակության մեջ միշտ եղել է այն պատճառով, որ Ֆրանսիան միշտ ցույց է տվել այսպիսի նուրբ վերաբերմունք։ Բայց եթե մենք պատմության ընթացքով հետ գնանք եւ գանք ասենք 1800-ական թվականներ, նույն Աբդուլհամիդյան ժամանակաշրջանում Ֆրանսիան մեծ ակտիվներ ուներ Օսմանյան կայսրության բանկերով եւ Օտոմանյան բանկի գրավման ժամանակ Ֆրանսիան ամեն ինչ արեց, որ այնտեղից դուրս բերի հայ վրիժառուներին, որոնք գտնվում էին Օտոմանյան բանկում, որովհետեւ 90% ակտիվները պատկանում էին Ֆրանսիային։ Եվ բացի դրանից 1890-ական թվականներին Ֆրանսիան ամբողջովին փակել էր Աբդուլհամիդյան ջարդերի մասին որևէ տեղեկատվության արձացումը Ֆրանսիայում, նույն Ֆրանսիայի արտաքին գոյան ժամանակվա արտաքին գործերի նախարարը։ Եվ այսպես թուրք-ֆրանսական հարաբերությունների վայրի վերումները, որ տեղի ունեցել դեռևս 1600-ական թվականից մինչև այսօրերը, բերում են նրան, որ Հայաստանում սկսում են հասկանալ, որ Ֆրանսիան այսպես շատ լավն է, նույն Մակրոնը շատ երիտասարդ, շատ լավն է, հայերին պաշտպանում է եւ այլն եւ այլն, բայց նորից եմ կրկնում, չպետք է տրվել այդ այսպես ոգևորությանը, որը միշտ տեղի ունենում։ Նույն հա մի քանի տարի առաջ, երբ որ տեղի ունեցավ հայոց ցեղասպանության հերքման քրեականացում, չքրեականացում, որ այդպես էլ տեղի չունեցավ, հա, ինչու՞ չպետք է տրվել այդ զգացմունքային ֆոնին, որովհետև մեծ պետությունները իրենց հարաբերությունները ունեն Թուրքիայի հետ եւ այստեղ կարծել, որ Ֆրանսիան պետք է շատ սիրի հայերին, սխալվում ենք, որտեղ Ֆրանսիան Հայաստանից շատ հեռու է։ Իսկ Ռուսաստանի հարցը ստեղ այլ է, մենք գտնում ենք անմիջական Ռուսաստանի հարավային սահմանում եւ Ռուսաստանի հետաքրքրվածությունը Հայաստանով շատ ավելի մեծ է, քան Ֆրանսիայի հետաքրքրվածությունը Հայաստանով։ Այսքան գեղեցիկ խոսքերի տակ զուտ շահեր են թաքնված եւ միանշանակ ես միշտ ասել եմ, որ ցանկացած պետություն դա մարդկային օրգանիզմի նման գործող մի այսպես այլ ասեմ մեխանիզմ է, որ բոլորը շահեր ունեն, մարդիկ էլ իրենց շահերը ունեն, պետություններն էլ իրենց շահերը ունեն, բայց այստեղ մենք մի պետությունը պետք է հասկանա, ինքը տեղավորվում է այդ պետության շահերի մեջ, թե չի տեղավորվում։ Այդ պետության շահերը ինչքան են երկար այս տարածաշրջանում կամ ինչքան չեն երկար, նույն մարդիկ չէ, երբ որ ընկերություն են անում, ասում են մենք անշահախնդիր ընկերներ ենք, բայց երբ որ տեղի ունենում որոշակի խնդիրների արկածում, նրանք սկսում են իրարից հեռանալ, այսինքն նրանց ընկերությունն էլ է որոշակի շահի արդյունքում տեղի ունենում, դե չխուսափենք այդ շահ բառից, որովհետև դա այդքան է վատ բառ չի, որովհետև եթե ես օգնում եմ մեկին, մեկը օգնում է ինձ, մենք միասին լրացնում ենք իր շահերը, դրա համար պետք է հասկանալ, որ որտեղ է կիսվում, որտեղ է մեր շահերը կիսվում մյուս պետության շահերի հետ։ Մենք տասնամյակներով շարունակ սրտի տրոփյունով սպասում էինք, թե ապրիլի 24-ին Միացյալ Նահանգների նախագահ ճանաչելու է հայ ցեղասպանությունը, թե ոչ, ճանաչեց եւ այն ունեցավ, այսպես ասած, որևէ հետևանք չունեցավ, հա։ Սրա պատճառը մենք էինք, որ այսպես ասած աննկատ թողեցինք այս իրողությունը։ Բայդենը արտահայտեց եւ հետագայում ճանաչեց հայ ցեղասպանությունը զուտ այն կոնտեքստում, որ նրանք չեն սիրում Էրդողանին։ Իհարկե ճանաչման գործընթացում կարևոր էր, հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացում կարևոր էր այս խնդիրը, որ Ամերիկայի պես մեծ պետությունը ճանաչեց այդ պատմական իրողությունը որպես հանցագործ իրողություն, սակայն հետագա ընթացքը չի լինում, հասկանում եք, ճանաչումից հետո հետագա ընթացք չի լինում, որովհետև ելի եմ ասում, այստեղ գալիս են իրար են բախվում այն շահերը, որոնք ունեն այդ պետությունները իրար հետ, և հետագա ընթացքը դրա չի ընթանում առաջ, և ոգևորվել, որ Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը, ուրախանալ դրանից, թռվռալ եւ գրել ինչ-որ բաներ, կարծում եմ սխալ է, պետք է արձանագրենք որպես լավ իրողություն, որպես դրական իրողություն այս գործընթացում առաջ գնալու եւ անցնենք առաջ։ Պարոն Աբրամյան, Զոհրաբներ էր հավատում թուրքերի հետ բարեկամությանը, այն վերի հետ ընկերությանը, հիմա էլի հանգելու ենք դրան, մինչև չցեղասպանվենք կրկին, ուշքի չենք գալու, թե ամեն դեպքում խաղաղության, այսպես ասած, թեկուս հարաբերական դարաշրջան բացվելու է։ Գիտեք, Զոհրաբի ժամանակ մենք պետություն չունեինք եւ ապրում էինք մի պետության մեջ եւ մի պետության օրենքներով, որը
30 եւ ավելի տարի միտված էր մեզ ոչնչացնելու։ Այժմ ունենք պետություն։ Այն պետք է հասկանանք, որ մենք այլևս զորապը չենք, որը Թուրքիայի Մեջլիսի պատգամավոր էր։ Մենք ունենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, մենք ունենք Հայաստանի Հանրապետության ինստիտուտները, որոնք պետք է կայացնել, որ ձեր ասած տարբերակը այլևս չի լինի։ Այդով Զոհրաբը ինչ էր որ լինի, այդ պետության մեջ էր ծնվել, մեծացել, ընկերություն արել Թայլատի հետ, բայց եթե Զոհրաբը ունենար իր պետությունը, Զոհրաբը ընկերություն չէր անելու Թայլատի հետ։ Որն է ելքը, որ մեր ազգային ժողովը չվերածենք Մեջլիսի։ Ելքը այն է, որ մենք հասկանանք, որ Թուրքիան կիրառում է եւ փափուկ եւ կոշտ ուժեր նկատմամբ։ Թուրքիան եւ թուրքական հասարակությունը մեր հանդեպ համենայն դեպս հիմա չունեն որևէ խաղաղ նպատակներ։ Մենք պետք է հասկանանք, որ այն հայտնի արտահայտությունը, որ հիմա ասենց արամարանքով են վերաբերվում, որ մենք այսպես Թուրքիայի կոկորդին մնացած մի ոսկոր ենք, մենք այո, այդ ոսկորը պետք է մնանք եւ խեղդենք Թուրքիայի կոկորդը, մի քիչ կարող է էմոցիոնալ ստացված ասածս, բայց ասածս այն է, որ Թուրքիան ցանկանում է Հայաստանի վերացնելը 1923 թվական, չեմ գնում Օսմանյան կայսրություն, Թուրքիայի Հանրապետություն 20-23 թվականներ, նրանք մենք խանգարել ենք այդ պետությանը վերամիավորվել թուրքագրայզու մյուս պետությունների հետ եւ ստեղծել, լավ, չասեմ թուրանական պետություն, հա, ստեղծել, ասենք օրինակ նույն Եվրոմիության նման մի միություն, որտեղ ներգրաված են թուրքալեզու պետությունները եւ իսլամական պետությունները։ Սա լուրջ վտանգի աշխարհի համար։ Հիմա Եվրոմիության, այսպես ասած, այլընտրանքային տարբերակ ձևավորվում է Ռուսաստան-Բելարուս միութենական պետության շրջանակում։ Դակե ձեր տեսակետը, արդյոք սա չէր լինի մեր միակ փրկությունը, ռեալ գնահատելով մեր, այսպես ասած, ռեսուրսներն ու ուժը, ինչպիսին ունենք այսօր։ Գիտեք, ցանկացած պետության անկախ գոյատևում ամենալավ, այսպես, ապրելու միջոցներից մեկն է։ Բայց եթե Հայաստանի գոյատևման եւ Հայաստանի ապրեցման համար փրկություն կլինի այդ միութենական հանրապետությունը, ես համաձայն կլինեմ նաեւ դրան։ Ի վերջո Բելարուսի անկախությունը չի կորցրել Մոսկվայի։ Եթե Հայաստանը պետք է միանա թուրք-ադրբեջանական տանդեմին, ապա այստեղ կարձանագրենք մեծ ցավ եւ մեծ, այսպես, հիասթափություն, որովհետեւ այդտեղ անհնար է Հայաստանի գոյատևելը որպես թեկուս պետական միավոր։ Արևմտամետները ձեզ չեն ների, որովհետև իրենք ասում էին, որ երբ որ հրաժարվեք Ռուսաստանից, Միացյալ Նահանգների զորքը ընդամենը 7 րոպեում կհասնի Հայաստան։ Միացյալ Նահանգների զորքը հեռացավ Ուկրաինայից։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։